քան սերփավայրեր, որոնք նույնաց են Տերեսքան Որթի անունով սրբի, եւ հետազոտությունը ցույցան սկսել է դրանցից բարձր աստվածաբանական ուղափար ոճով գրված այդ էսիլայն բնույթ կրող ճարը վկայում է նրա ուսյալ լինելու մասին։ Մենք գործունեք 13-րդ դարի սրբի հետ։ Հաստեյցյան կանոններ գույություն ունեն, ուղակի պետք է անկեղծ ծորտով աղոտք անել սրփին ավելին նույնիսկ պարտադիր չէ շատ անգամ որպես իրենք այցելել էին սրփավայր եւ հաջը սրփավայր գնում էին արդեն շնորհակալություն հայտնելու տեղ ունեցած հրաշքի համար այս կապը հասարակ մարտու եւ սրփի միջեվ բավականին սերտ է այսինքն զգացողությունը որ սրփը իբրեւ թե ապրում է այդ տանը մարտկանց հոկիների մեջ մարտկանց այդ միասին պատուհանը դեպի միջնադար այս գրքով մենք միավորում ենք միջնադարը այս աշխարի հետ սամիջ գիտակարքային հետազոտությունները որի միջազգային տենդենսը նմանատիպ հետազոտությունները գնալով աճում է ու շատ հետաքրքիր այսինքն ինչ քանի կիլոգրամ ներշնչանք է պետք դրա համար օրինակ հա սա կլիներ գիտություն մնացած բոլոր ժամանակ խնդիրը այն բանն է հավատո՞ւմ ես դոսսու հաշկին թե՞ չես հավատում դարսու ներ հանրային ռադիոյի եթերում արարատյան հայորեպետական թեմի ինքնուսյուն ռադիոհաղորդումն է բարևձե՛ս ես նոեմին եմ Տիելուն կնդիրներ եւ ակնդիրներ այսօր ճาวարում խոսելու ենք մի նոր ծնված գրքի մասին՝ Տեր Հուսկանվորթի Սուրբ Ստեփանոս այսպես է կոչվում գիրքը եւ այսօր ճาวարում ես իրովեր ընկալել եմ այդ գրքի երկու հեղինակներին։ Ճาวարում է Լիլի Ցիմոնյանը, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Հնագիտության եւ Ազգագրության ինստիտուտի արխիվի վարիչ եւ ԳՀ հոգեբանների եւ հայագետների միություն հասարակական գազмарկերության նախագահ, բարև ձեզ։ Բարևձե՛ս։ Եվ Հայկակոփյանը, որը Գիտությունների ազգային ակադեմիայի Հայագիտության և ազգագրության ինստիտուտի և Մատենադարանի գիտաշխատող է, բարևձե՛ս։ Բարևձե՛ս։ Ինչ կասեք, ինչ գիրք է եւ ինչի մասին է սա, որովհետեւ վերնագիրը շատերիս համար անհասկանալի եւ գուցե նաեւ անծանոթ լինի ինչի մասին է գիրքը։ Հայաստանի մի քանի վայրերում, մասնավորապես Աբարանում, կան սրբավայրեր, որոնք նույնաց են Տերեսքան Որթի անունով սրբի а եւ հետազոտությունը ստեյցյան սկսել է դրանից բանն այն է որ արևելյան հայաստանում դեռ միջև այսօր կան այն մարդկանցերունները ովքեր որ արևմտյան հայաստանում եղել են երկրպակունների դեր հուս կամ որթուն նվիրված վանքի Սուրբ Ստեփանոսի և իրենցից շատերը չեն էլ իմանում թե որ սրբի մասին է խոսքը ու ագի գիտեմ որ իրենց հովանավոր սուրբն է դիմում են նրան տարբեր խնդիրներով և առողջական եւ այլ եւ երեխաներին պահպանելու ə եւ ասում են մերնեմ իրա հրաշքին, այսինքն իրեն գիտեն որ դա հրաշագործ ծուրփ է եղել։ Մի շարք դաշտային հետազոտություններից հետո եկան կան եզրակացություն, որ ճիշտ կլինի, եթե մենք ժողովրդի համար པարզ դարձնենք, այսինքն վերացանոթացնենք ժողովրդին իրենց սրփի հետ, դրա համար որոշված գրել այս գիրքը, որը որ նվիրվեի ժողովրդին, որովհետեւի մարդիկ ճանաչեն այն սրփերին, որոնք որ իրենց հոգանավորում են, որոնք որ աշխարհում ընդ եւ որոնց հիշատակը իրենք զարմանալի ձևով անցկացրել են եղերնի միջով, խորթային տարիների միջով եւ բերել հասցրել են մինչեւ մեր օրերը։ Աշխարհագրական առումով որ ներկայիս Հայաստանի ոչ որ շրջաններում եկ ուսումնասիրությունները, այլ իսկ որտեղ է, է այալից, գն, ավելի շատ հայտնի Սուրբ Ստեփանոսը որպես Սուրբ։ Նա դե�, եկեղեցին, որ ժամանակին փոքր մատուր էր, սրփավայր էր, իսկ հիմա արդեն գեղեցիկ մեծ եկեղեցի է, կառուցված է հապարան քաղաքում բաց տերուս կամ որթուն նվիրված սրբավայրեր կան մասնավորապես նաև Ժովաբերգիում գոտակի եւ արցախար գյում ղեգար քունիկի մենք տեղյակ ենք որ կա եւս 1 2 շատ փոքր ընտանեկան սրբավայրեր բայց դրանք չեն ուսումնասիրել հիմնական մարագածոտնում են, արագածոտնի շրջանը առավել պահպանել է այդ հիշատակը խնդիրը այն է որ տեր հուս կանվորթուն հիշում են այն շրջաններում որտեղ որ, որ գտնվում է Բերգրի գավառից Եկատարումյան Հայաստանի Բերգրի գավառից եկած հarynartsner դրա համար էլ քանի որ այնքան էլ շատ չեն բեկրից եկածները այս ու եւ տեսքանworth-un շատ նվիրված սրփավայրեր չկան կան նաեւ տեղեկություն Արարատյան դաշտավայրում որ եղել է բայց այդ սրփավայրը հիմա չի գործում իսկ ինչ է պատում ժողովուրդը ժողովուրդը ինչ գիտի իրենց սրփի մասին ավանդություններ են պատմում, լեգենդներ են պատմում, բերանացի փոխանցում են մեկը մեկը, ինչ պատմություններ են դրանք։ Այդա ցրքիր է, որ դերևս, ըստաց Երևի 10-հինգերորդ դարից, նույնիսկ տպագիր գրքերում, ել չեմ ասում ձեռագրերի մասին, պահպանվել են շատ warkեր։ Ա, այսինքն սուպտեր ստեփանոսի դեր հուսկամորթու wark-ը, այսինքն դա գեղարվեստական wark է, որը շատ հետաքրքիր ձևով զեկակերված նաև կ մի շարք տպագիր գրքերում, պատմություն դեր հուսկամորթու անվանտակ եւ ժողովրդի մեջ ամենայն հավանակությամբ շատ մեծ լարացում է ունեցել աշխիչնադարում գոնե բայց սկսած 19-րդ դարից մի տեսակ երևի ժամանակներն են փոխվում թե ինչ եւ այլն պահպանվել են ընդամենը մի քանի ժողովրդական պատում գրանցված դրանք բոլորն էլ արխիվներում էին միայն Գեորգ Շերենցը ունի մի փոքրիկ երկ նվիրված Տերուս կամորթուն խոսքը սփավայի մասին է որը որ շատ werkeեր բժում եւ այլն եւ այլն Ա ու ուրեմն բացի այդ հիմնականում ելի Վասպուրականում տարածված գրանցվել են նյութեր։ Ինչ ընդհանրում է մեկ դաշտային նյութի հաջողվել գրանցել դա ընդհանրում է մի փոքրիկ բեկոր է դեր հսկան որդու պատմությունից, բայց արդյո՞ք մարդիկ հիշում են գիտեն ինչ -որ որոշ դրվագներ նույնիսկ գիտեն իր հրաշալի կենսագրությունից մասնավորապես իր մանկության ժամանակ ավազը ալյուրի վերածելու հրաշքը հայք որպես աստվածաբան հարցը դեզ եմ ուզում ուղղել սա նույն Սուրբ Ստեփանոսն է որը որպես նախարար կա քրիստոնեական եկեղեցիomar առաջին նահատակը դարձավ թե տարբեր Ստեփանոսներ են ոչ Ստեփանոս արտամեցին է 13-րդ դարի մեր ուսյալ վարդապետներից ավելի շատ տեղական Սուրբ Եվասպուրականի ա հաստ մա ուրքում կա ինչպես արտեմիտիքին սիմոնյանը նշեց նրա warkը նրա օրը հունվարի 3-ն է երբ վանականները ճաշելու ժամանակ ընդերցում էին այս կամ այս երփի warkը եւ հունվարի 3-ին համապատասխանաբար ընդերցում են ստեփանոսի warkը ոքի օրերին այո ասինքն ճաշու ժամին ինքը տոնելի սուրբ չէր։ Ուղակի ընդերցվում է վանականներից մեկը եղբայրների համար։ Ա ինքը բավականին ուսյալ վարթապետ է եղել, դայվը կայում նրա ահեղ դատաստանի մասին ճառը, որը գրքում կա։ Ինչիցեմ ընդհանրում որ ուսյալ է եղել, որովհետև այդ ճառը նա հղում է կատարում լատին հայրերին, այսինքն մարթը տերյակեր, լեզվին կարթում էր եւ բարձր աստվածաբանական ուղափար ոճով գրված այդ տեսիլային բնույթ կրող ճարը վկայում է նրա ուսյալ լինելու մասին։ Մենք գործունեք 13-րդ դարի սերճի հետ։ Այսինքն հայազգի պատմական անց ռեալ։ Շատle ի՞նչ արժեքավոր նյութեր եք կարողացել գտնել, որոնք գուցե նախկինում չեն եղել եւ բանա որ ձեվով դուք հասցրել եք գրի առնել եւ փրկել մորացումից։ Ինչպես ասացի, բանա որ միայն մի պատմություն ունենք, մի տարբերակ ունենք ոչ մեծ, որը որ գրանցել են Սերոփիձ Վարդանյան անվանի բանասածներ։ Իսկ մնացած նյութերը արխիվային են օстаյության, հա, եթե հայկը ፓստորեն հենց իր հեղինակած ճառն է, որպես բնագիր հրատարակում այս գրքի մեջ, ապա իմ գործը եղել է ավելու շատ ժողովրդական ավանդազրույցները եւ երկերը հավաքել, որոնք որ նվիրված էին դերուս կամ որթուն, դրանցից մեկը բավականին հարցակ է Աբราհամի Աբราհամյանի Աբրահամ, ֆոնդից, որը որ նկարագրում է այդ ամբողջ ፓստորեն պատմությունը, որը ինչպես ասացիք, կար հայս մավուրքում եւ տպագրված ձևով դրա ժողովրդական տարբերակն է որ մեծ ուրեմն ցավալուն է, է իսկ մնացածը ավելի փոքր դրվագներ են տարբեր որոնք փաստորեն որ պահպանվել են հիմնականում արխիվների միջոցով ու պետք է ասեմ որ բավական մեծ աշխատանք ենք կատարել նաև պատմական որոշ հիշատակներ գտնելու հա եւ ձեռագրերի հիշատակարաներից եւ այլ աղբյուրներից พորձել են գտնել այն փոքր-փոքր հաշտակությունները, որոնք որ վերաբերել են դերուս կանվորթու նրագործած հաշկներին, նրապահպանվածի հաշտակին, ժողովրդի ուխտագնացությանը դեպի เบิร์գրի դերուս կանվորթի 뱅քը, հաշտակություններ արգելան 뱅քի մասին, որտեղ որ որը որ, որ ինքն է հիմնադրել եւ որտեղ որ ինքն է հենց ճկնել աշխատել նիեվալ այն մնացած բանկերի մասին որտեղ ինքը եղել է մասնավորապես նրա հաշտակի հետ կապված է երերնա բանկը որտեղ ըստ որոշ տվյալների ինքը նաև փոխվել է առաստվա Եթե որտեղ եւս մի շարք հաշկներ է կատարել եւ հետագա ոչ հաշտակարաններում այդ հաշկները նույնպես կարող են հաշտակվել ենթադրենք դա կարող է լինել հաշտակարանն այսպեսի բան որ երենավանքը որտեղ որ կոճիկի պատնությունն է եղել։ Մի քանի հարց կպատմեք, ինչ են հիշում օրինակ։ Հաշկներից մեկը ներկայացնեմ ինչպես արդեն նշեց Սիմոնյանը аվազալյուր դարձնելու հրաշքը ինչպես դա եղավ տեր հուսիկը ստեփանոս արտամեցու հայրը ծորեն ուղարկեց ворթու միջոցով ջրաղաց, որըսի ալյուրստանա եւ ворթին հետ բերի բայց տեսնելով կարիքավոր մարդկանց այդ ալյուրը բաժան բաժանեց ստեփանոս արտամեցին տեղը ա ավազ լծրեց, բերեց տուն, բայց վախեցավ հորն ու մորը ներկայանալ եւ փախավ ըստ այդ ցանտից եւ գնաց վանք ճկնելու։ Երբ որ այդ ավազի, բացեցին, է, ա ավազի ավազով լծված պարկերը բացեցին, տեսան սպիտակ ալյուրը։ Անիշ ծորենը, որը տրվել էր դրա համար, դրանից չէ հնարավոր չէ սպիտակ ալյուր ստանալ, այսինքն ավելի ցածրակ ինչ որ մի ծորեն էր։ Հրաշկներից մեկը։ Ա Կա կան նաև կոճղի հրաշքը, երբ ոման մահմեդական մարդ փորձում է ծաղրել քրիստոնեությունը եւ քրիստոսին, եւ գալիս ասում է, որ հորը ասונה կոճիկ է եւ նահիվանդ է, այնպես արա, որ բուժվի, բժշկվի։ Իհարկե ցույցը աստծո շնորհով միանգամից դիտակցում է նա ինչ լոնսը եւ երբ որ այդ մահմեդականը հետ է դառնում տեսնում է որ կոչը ծաղկել է եւ ծլարձակել է այսինքն անգամ կոչը ն անքենթան վերակենթանացել հրաշքները այս առումով բազմաթիվ են այդ դուք նշեցիք արժեքների մասին ինչ արժեքներ ենք մենք այս գրքուն կարողացել հավաքել ինչեւ ժողովրդի եւ ժողովթու ժողովթի հոկեբանությունը ըստ էութի չի փոխվում ոչ միջնադարուն ոչ այժմ։ Այստեղ նրան նվիրված ճարերի մեջ մենք տեսնում եք միջնադարյան ազգագրության եւ բանագիտության մի հետաքրքիր դրսևորում, որը ստեղծվում եւ ստեղծագործում է վանկերից ներս, որովհետեւ այդ վանականները հասարակ ժողովթի ներկայացիչներ էին։ Եվ բոլոր այն հրաշքները, որ 15-16-րդ դարում հովա�, Հովանես Վանականի որի ճարը գրքում կա, Հակոբը, ով وطանավոր է Ձոնել Ստեփանոս Արտամեցուն, գոցած Ձերքի տարատեսակի հիվանդությունների բուժման վերաբերյալ հիացական այդ խոսքերը, men կանդիպում եք նաև, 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 նաև ներկայիս Սապարանի փողոցներում а որտեղ մեր բանասացներից մեկը նշեց որ այ օրինակ մաշկային հիվանդությունները բուժում այն նման հաշտակում կար նաև միջնադարյան այդ նշած տեքստը ճիշտ այսինքն հիվանդությունները բուժում են աղոթքով դիմելով սրբի բարեխոսությանը թե գնում է սրբաբար այցելելով ինչ որ առողակար քե սահմանում ժողովուրդ օրինակ պիտի այսպես գնալ այս ուխտագնացությունը կամ այս տեքստով աղոթքը հնչեցնել կա իշխոր تنس կանոնակարգ աստեյական կանոններ գոյություն ունեն ուղակի պետք է անկեղծ սրտով աղոտք անել սրփին ավելին նույնիսկ պարտադիր չէ շատ անգամ որովհետեւ իրենք աիցելել էին սրփավայր եւ հաջը սրփավայր գնում էին արդեն շնորհակալություն հայտնելու տեղի ունեցած հրաշքի համար բայց կար հնում համենայն դեպս եղել է բավական երկար պատմությունը հետեւյալն է կտո անունով Միկին իր երեխայի ձեռքը բռնած βέρկրի երջի զգայց է եւ берում է իր հետ որոշ մասունքներ դերուս կամ որթու վանկից եւ հիմնադրում է տանը սրփավայր եւ հենց այդ ժամանակ իցս կսած, որոշակի ցառայողներ են լինում ժողովրդական ցառայողներ, որոնք փոր ինչ-որ արարողություններ կատարում են։ Ես ներկայում եղել նման արարողությունների դրանք հիմնականաբար երաբերում էին ուրեմն մաշկային հիվանդություներին։ Ժամանակին եղել է մի արցանիկ, որը որ դնում էին ջիրմիջ անպայման ճուրը պետք է վերծրած լինել այդ տան աղբյուրից։ Եվ աղբյուրի մեջ դնում էին այդ արցանիկը կամ հետագայում երբ որ արցանիկը առբանցվեց, դնում էին մի փաթի аվելի ճիշտ խաչն էին դնում, որով որ, որ հետո օցում էին այդ մարդն այսպես ասած այս ջուրը նրա վրա էին ցանում այդ ջրից եւ շատ այդպիսի դեպքեր էին նկարագրում շատերը որ անգամ այն դեպքերում երբոր բժշկությունը անկարող է եղել բujել դվալ հիվանդությունը իհարկե մոլոխորի տիպի հիվանդություններ են երբոր մաշկի վրա մեծ-մեծ բշտիկներ էին առաջանում երբոր արդեն մարդը հյութվում էր եւ շատ ցաներ վիճակում էր գտնվում այդ մարդկանց երախալան մասնավորապես նման ձևերով կարողանում էին բյուջել եւ այդ ամենը արվում էր իհարկե տերուսկանվորթու միջնորդության դիմելով ացուն ուղված աղոտկով եւ այլն, հա։ Բայց անկախ դրանից կան նաեւ բազմաթիվ պատմություններ, որ ուղակի մարդիկ գնացել են այնթայհի մոմենս բավայլում բառել, աղոտքեն արել կամ հենց տանը ինչ որ ցաներ իրավիճակում դիմել են տերուսկանվորթուն եւ եղել է այդ օգնությունը, մասնավորապես երազներ կարողա տեսնելն որ սուրփը ձայնով կամ իր ներկայությամբ ասում է, որ երեխայի ամեն ինչ լավ կլինի, ես աջակցում եմ անգամ կարող է պատը պահել, որը որ պիտի որ բի, փልվեր բի, երեխայի վրա, հա երազի մեջ։ Եվ այլěn այս կապը հասարակ մարդու եւ սրբի միջեվ բավականին ծերտ է, այսինքն զգացողությունը, որ սուրփը իբրև թե ապրում է այդ տանը մարդկանց հոկիների մեջ մարդկանց այդ միասին ց, դրա համար միշտ չէ որ այդքան կարևոր է անպայման գնալ հասնել ինչ որ նյութերեն սփավարի վայր։ Տիկին Սիմոնյան հոգեվարականները եկեղեցին ասում են որ հրաշք կամ աստծու ծեր խնդրացի պատասխանը ստանալը շատ ողջված է այն հավատից, որով դուք դիմում եք։ Բայց եթե ձեզ որպես հոկեբան հարցնեմ, հա, թե որքան մարդ է հավատով գնում, որքան է գործում ձեզ աստծո հրաշքը եւ մարդու նախատրամադրվածությունը կամ ինքնաներ շնչումը Շաչնա հակալցունը դարձի համար ես անվերջիմ գոլեգաներին այդ հարցը ուզում տալ մանավանդ atheist գոլեգաներին որոնք ասում դե դա ներշնչանք է ես որպեսի մարդը այդպեսի պատասխան դա դե դա ներշնչանք է այդ ներշնչանքը պետք է çapել կշրել եւ այլն եւ այլն այսինքն որ çapով պիտի լինի ներշնչանքը որպիսի հրաշքտեղ ու ունենա ᱥա շատ հետաքրքիր բա է էլի այսինքն ինչպես կարելի է ներշնչանքով երեխա ունենալ եթե բժիշկները քեսնից ծեր են քաշել ինձ շատ հետաքրքիր այսինքն Ինչ քանի կիլոգրամ ներշնչանք է պետք դրա համար օրինակ, հա։ Սա կլիներ գիտություն։ Մնացած բոլոր ժամանակ քնդիրը այն բանն է՝ հավատում ես դոս ծու հրաշքին, թե չես հավատում դար ծու հրաշքին։ Որքե՞ կամ դու հավատում ես, որ աստուծու հրաշքը լինել չի կարող եւ բազմաթիվ ռացիոնալիզացիաներ ես وړاندում դրա համար։ Ես քանիցս լինելով նման հրաշքների վկան, որպես ազգագրագետ ես չեմ կարող ասել, որ ամեն անգամ դա զուտն է շնչանկ է։ Բազմաթիվ դեպքեր կան, որ մարդիկ անգամ տեղյակել չեն, որ ընտանիքի որևէ անդամ աղուտքի արել մատաղը այլև այլ և իրենք փրկվել են եւ ստացել են այդ, այդ օկնությունը, այսինքն հրաշքը տեղի է, է ունեցել նույնիսկ առանց այն անձին լինել շնչանկի, որը որովհիվանդ է, հա՞ իսկ ինչպես կարող է ուրիշի ներշնչանքը ազդել քո օրգանիզմի վրա, այսինքն այս գիտական դรามաբանությամբ ես չեմ հասկանում։ Ես գիտեմ այն, որ հրաշքերից կապես տեղի ունենում ու մի հրաշքի մասին ճիշտ նասած գուզեի պատմել այդ էքսկամ բորթուն վերադառնալով նայեմ դերևի թե ամենասիրելի այսպես կարելի ասել հրաշքն է ուրեմն այս հուսկանվորդուն արդյուն ըն Հայաստանում վարդբուրականում ասում են մի պատարակի սուրբ ոնց որ թե դերուսկանվորդին ընդհանրել մի հատիկ պատարակ է մաթոցել ու դրանով երթվում են գիտեն հասմեն տերուսկամորթու մի հատիկ պատարակը վկա կամ իգիտեմ էլ այսպիսի երթումներ եւ այլն կային հանուն ասենք տերուսկամորթու մի պատարակի սա ի՞նչ պատմություն է սա կապված է տերուսկամորթու հենց իր ծնվելու պատմության հետ որովհետեւ նա չէ ծնվելու եթե չներ պատմական իրադարձությունը որ իր մորը ժամանակին հայ միջևից ծմելը արևանգում են դժտամիները, տանում են, վաճառում են հասարակած տուն, եւ այդ հասարակած տան դիրուհին քրիստոնեա է լինում պատահաբար եւ երեսկնոցը դույլ է տալիս, որ ինքը մաքրությունը իր պահպանի ոչ մի կեղտոտ գործի մեջ չներքաշվի, այլ ձերագործով իր հացը վաստակի, եւ հետո Տեր հուսիկը գալս իրեն գտնում է եւ տեսնելով թե ինչ սուրբ մարգանք այդ գործ ունի, այս հասարակած տիրուհին են խնդրում է Տեր Հուսիկին եւ Իր Տիկնոջը, որ եթե իրենք երախա ունենան թող դրան եկեգեցում ու թող այդ երախան այդagայում պատարակ մատուցի եւ իր մեղքերի համար։ Դ, Նա գումար է տալիս, ենք տուն են սարկում այն, եւ այլն եւ իսկապես պարտավորված այդ գնոջ քնտրանքով իրենք ունենում են այդ երախան, թեև ոչ այդ իրենք սրբագենց հաղային ապրում եւ չեն կենակցում։ Ուրեմն և երբ որ արդեն գործը հասնում է նրան, որ պետք է պատարակ մատուցի արդեն հոգևորական է Ստեփանոսը այդ ժամանակ նա իր առաջին օстаյալ ճամպատարակն է մատուցում եւ հիշում է պիպին, տեսնում է իր արջчев արյան ծովը, որը մեղքի ծովեր փաստորեն, որի մեջ խեղդվում է պիպին եւ այնքան երկար է աղօթում, շատ երկար է տևում այդ պատարակը, ինչեւ որ կարողանում է այդ կնոջ հոգին փրկել, այսինքն դուրս է բերում այդ արյան ծովից ծեսիլի մեջ եւ հետո դրանից հետո այնքան է հյուսված է լինում եւ ախեցած այն ամեն ինչից այդ սարսափից հսկայական ծովի, որ իր առաջ եղել է, որ այլևս սպա տարկիր ողջ կյանքում չի մատուցում ապրում է ամեստ վանականի կյանքով բժումներով է զբաղում աղոտքյան մարդկանց վրա հերթ են կանգնում բայց այլևս պատարակ իրեն արժանի չի համարում պատարակ մատուցելու արժանին Դժվար է ասել արժանին թե չէ, բայց իր ասելով, Արիանցովին չեմ կարող դեմ կալ։ Այսինքն շատ ծաներ աշխատանք է մարդկանց մեղքերը ինչ որ ձևով փոխատուցելը, դուրս բերելը այդ Արիանցովից, էլի Մեղքիցովից իրենց, դրա համար է, այդպես է ինքը պատճառը բան։ Ու այս Զարմանալի բանը կրկվում է նաև ապարանի եկեղեցու հետ։ Ապարանում երբ եկեղեցի են կառուցել, բնականաբար օծել են եւ բնականաբար այնտեղ արդեն պետք էր պատարագներ մատուցել, եւ միմանալով ընդհանրապես մեկ պատարակ եմ ածուվել այդ եկեղեցուն, որովհետեւ ինչ-ինչ պատճառներով պաշտոնական եկեղեցին եւ այդ վերակառուցող տերերը համաձայնության չեն եկել, նիման ինչպես էլ դա պատճառապанդի, ծստը մնում է այն որ տեր հուսկամբորթին սուր ստեփանոսն ինքը մեկ պատարակի քահան էր եւ ստացվել է որ իրեն նվիրված եկեղեցին եւս մեկ պատարակի եկեղեցի է։ Բանակով են հարցս դեսեմ ուզում ուղղել։ Ինչ կարող եք բացատրել, ինչ որ մոդելով կամ ինչ որ ընթացակարգով կամ ինչ համակարգով է որևէ մարդ ժողովրդի կողմից սրբադասվում, սրբացվում, բացի եկեղեցու պաշտոնական սրբադասումը, էլի։ Այսինքն, երբ որ ինչ որ մեկին ժողովուրդը սկսում է ընկալել որպես սրբի շնորհակալություն հարցի համար ասեմ միանգամից տարբերությունից սկսեմ՝ տարբերություն, տարբերություն հրոմեա կաթոլիկ եկեղեցու ուղղափար աշխարը եւ ոչ քաղկեդոնիկ եկեղեցիներ արեւելյան ունեն սրբադասման կարգ, ունեն սրբության ճանաչման կարգ։ Ա, եւ այս կոնտեքստում ժողովրդական սրբադասումը եւ պաշտոնական սրբադասումը իրար չեն հակասում ալ ընդհանուր ընդ միասնական սրփադացման առաջին եւ երկրորդ վերշնական էտապներն են պաշտոնական ինիքատիվն է պաշտոնականը Ինչ առաջին եւ երկրորդ ասեմ սկզբից շօրթականն է եղել իհարկե բացառությամբ մի շաք մասնավոր դեպքերի երբ օրինակ վաչեյաններին որոնք պատերազմում նահատակվել են եւ խորանից կաթողիկոսը սուրբ է հրճակել նահատակներ եւ միշարք այլ նմանատիպ մասնավոր դեպքերի մենք գործ ունենք հետեւյալ կարևոր հանգամանքի հետ այ մենք ունենք ծայն բազմած ծայն աստրո կոչվածը մենք եկեղեցին փխելամտորեն որըսի չսխալվի մի որոշակի ժամանակահատված միշտ սпасել է եւ երբ որ ժողովուրդը շարնակել է պնդել որ այո մենք գործ ունենք սրբի հետ Ինչն է բան maniovrված է եղել, ժողքի այդ չսպառվող աշխատանքը, որ օրնակ տվյալ անձի գերեզմանն է հրաշքներ գործում, անգամ նրա մահվանից հետո են նրան դիմել աղօթքները, հրաշքների պատճառ դառնում։ Նրա կենթանության ժամանակ, ինչպես Ստեփանոս Արտամեցու, չէ՞ որ նրա մոտ գնում էին տարատեսակ բուժումների համար։ Այս սպասում էր մի որոշակի ժամանակահատված եւ նոր կատարում սրփադասումը։ Այսինքն հավակում էր որևայն վկայությունները։ Այո, ոչ թե սրփադասումը, այլ սրփության ճանաչումը։ Այո, օֆիցիալ ընդունում էր, որ այո, մենք գործում ենք սրփի հետ։ ա Հավակելով են վկայությունները, համոզվելով դրան հա� որոշակի բան ունեն, հետո նոր ընդունում է պաշտոնապես ընդունում է։ Այո, կամ ով է ժողովով կամ ուղակի ը որևէ վանկում որևէ վարթապետ տվյալ անձաներ առումը իր հայտմավորքի մեջ կամ օրինակ Մովսես 3-րդ տաթևացի կաթողիկոսի ողարգայում, պատարակամատույցի մեջ՝ հյուս խոշորագույն երամեծ սրբերին զուգահեռ անունը հնչեցնելու համար։ Պատարակի ժամանակ։ Այո, ասինքն մենք ունենք սրբադասման կարգ, մենք ունենք սրբության ճանաչման կարգ։ Այս ամենի կոնտեքստում պետք է նշել, որ մենք ունենք Գրիգոր Շխթայակիր պատիարք Երուսաղեմի, որը Երուսաղեմի պատիարքությունն է ի պատիար պատարակամատույցի մեջ պատարակի ժամանակ հիշատակում է այ մենք ցորց ունենք դասական տեղական լոկալ սրբի հետ որովհետև տվյալ անձը արդեն ճանաչվել ճանաչվում եւ անկալվում է որպես սուրբ ընդհանրական եկեղեցու մեջ ամբողջական հայ առաքելական եկեղեցու ճանաչման կարիքը Երուսաղեմը չունի Եթե հայ առակելական եկեղեցին իր բոլոր նվիրապետական աթոռներով եւ թեմերով գրիգոր Շթայագրին ճանաչի որպես սուրբ, նա կլինի համահայկական սուրբ։ Տավալ પરાգայը ինքն գործունե կլոկալ տեղական սրբի հետ, որը նաեւ իր ժամանակին Ստեփանոս Արտավմեցին էր Վասպուրականի પરાգայը նա իս ժողովուրդը ինչպես է ընտրում հենց այս անձին, որովհետեւ օրինակ նույն Վանքում կարող են շատ էլի սրբակենսակ մարտիկ լինել, հավատքով մարտիկ լինել։ Ինչպես որ ասենք Սուրբ Ստեփանոսը առանձնանում էր ժողովրդի համար, միյուսները չէ։ Այդքան կա ինչ որ process, որ ժողովուրդը ինիցիատիայի, այսպես ասած, ընդցք քաղաքական ռոբորտը անում է, գիտակցված կամ նույնիսկ գուցե չգիտակցված, աստված եւ նրա ամենա հավատարիմ ծառաները սրբերը ցավեր փարատող են եւ հիմնականում հրաշքներն են բուժումներն են լուրջ աստվածաբանական երկերի հեղինակները որոնցից մեկ օրինակ նարեկացին է բուժում է եւ իր տեքստով խոսքով բանով եւ իր գերեզմանով նրա գերեզմաննույնպես հրաշքներ երկործում ժամանակին։ Ա, Այսինքն մի շարք կոմպոնենտներ են գործում եւ հասարակության տարբեր խavերը կրթվածից միջև ոչ գրաճանաջ ժամանակին ամեն մեկը գտնում էր տվյալ անձի մեջ իր քիմքին հաջող կոմպոնենտը։ Մեկի համար հրաշքներներ, մեկի համար լուրջ խորը բացահայտող աստվածաբանական երկերներին ԵՒ, եվ երբ որ մի որոշակի ժամանակ անցնում էր եւ եկեղեցու հայրերը համոզվում էին որ գործ ունեն նահատակների կամ սրբերի կամ վկանների աստծո իսկական սրբերի հետ, տեղի էր ունենում սրբության ճանաչման գործընթացը։ Նաեւ անգամ դա ցեղասպանության նահատակների պարագայում գործեց։ Հանցավ գրեթե հա գրեթե չը 100 տարի Եվ 100 տարի մեր հասարակությունը անդադար խոսում էր, որ մենք գործ ունենք նահատակների ու սրբերի հետ։ Եվ դա շարունակելու է խոսել։ Եվ եկեղեցու հայրերը հաստացան, որ համոզվեցին որ մենք գործում ենք սկիփերի։ Ինչ-ի նաև տեքստը չէ որ սրբադասվել են ոչ թե բոլոր սպանվածներ, ովքեր ցեղ ասպանությանը զոհ են եղել, այլ նրանք, ովքեր հանուն հավատքի եւ հանուն Աստծո են մահացել, որովհետեւ իհարկե դժվար է ասել, ով ոնց ինչ իրավիճակում են հਹਾտվել, բայց Աստված գիտի։ Լավ, այդ ընդհանցումը որքան պատկերացնում գուցե սխալվում եմ, սնահավատություն որոշ տարել կարող են չէ լինել։ Այդ սնահավատությունը ինչպես է մաքրվում կամ ինչպես է ազդում այդ ժողովրդական ծրփատասման process-ի վրա։ Գներեք սնահավատություն ասելով ինչի նկատի ունեք։ Դե դերմինալ չենք օգտել։ Լավ, ես բացատրեմ։ Ինչ է նկատի ունեք սնահավատություն, որ ես հասկանամ ինչպես պատասխանել։ Էն որ օրինակ շատ տարածված սնահավատություններն են բանին ըը դու գիտես մառավության արտածած ցախ ոդկից վերկացար քես էտ այսինչ ված բանը կը պատահի կամ ուхта գնացան ճանապարին խոսեցիր կու ուхта չի կատարվի ջե ջե մի ոպե մեկ ու մյուսին եկեք չքարթեն ոքտագնացան ճանապարին չխոսելը նույնը չէ ինչ որ սև կատուն անց հավասենք չի կարելի ճանապարհոգնա բոլորը ինն են չէ որ մենք վանկերում մասսա խախտում եթե դու չես լռում այդ ճանապարին, հա, եթե դու ուխտ ես արել, դու ուխտդ խախտում ես, հա, սա շատ ա վրի դու ուղջ բան են, դու պայման ես կապել, չի՞ Աստծո հետ, որ ես լռելույեմ, ես բոբիկ եմ գալու, ես չոքե-չոք չոք չոք եմ գալու քո դուրը, հա, որովհետեւի դու իմանը կատարես։ Եթե դու տարական չես կարողան զավզակություն չանել, հա, ճանապարին գոնե դանդ այդ կտրած գնաս գոնե մի առ մի փոքր հատվածը, դու ինքդ արդեն իսկ ամնապարտ տեղում խախտում ես կանոնը, բա ինչ ես սпасում Աստծոց։ Սա բոլորին ու հավatքի եւ Աստուհի հետ պայման կապելու մեդ։ Այդ սնահավատություն մենք չենք կարող համարել։ Իսկ այն ինչը այստեղ խնդիրը գիտեք ինչումն է, որ աթեիստական գիտության մեջ մի քիչ ուժիշ վերաբերմունքի, օրինակ ես լսել եմ աթեիստ գիտնականից, որ ամբողջ քրիստոնեական հավատքը եւս սնահավատություն է։ Այսինքն սահմանը թե որտեղ է վերջանում հավատքը, որտեղ է սկսում սնահավատությունը, ինձ թվում է ժամանակն է, որ պեսի մենք հստակ դնենք, այսինքն ոչ թե հենվելով պլուտարկոսի կամ քերսպլուտարկոսի հա աշխատության վրա, այլ մեր ժամանակակից սկզբունքներով, որը որ, որ Հ.Փ. Կառնի, որ ասենք, դավանանքի սահմաններուն տեղի ունեցած տիսական առողությունները կամ դրանց հետ կապված հավատալիքները, հա, որ դրանք չեն վերաբերում սնահավատություններին, կամ առհասարակ մենք հրաժարվել ենքի մասնահավատություն բਾਰੇց, որովհետև որ, արդեն որ, գնահատական որ, կա այդ տերմինի մեջ հսկանք, սին Այ ինչից որոշեցիք, որ դա սինը։ Իսեթե մենք ամբողջ կոմպլեքսը դիտարկենք Երևույթի գութեյև բոլորուն, ես ինչի ու ունի իր ներքին տրամաբանությունը, որը ողակի մեզ անհասկանալի է, որտեղ մենք մի փոքր ուրիշ աշխարհ հայացք ունենք, հա։ Այս տեսասանկյոնի սնա հավատություն բառը մենք փոխային, մենք հավատալիքներ բառով, որոնք որ ոնց ասած ավելի փոքր պատկերացումներ են հա աշխարհ հայացքան որոնց իմ անվրա մարդը այսպես է վարվում կամ այնպես է վարվում շատ մեծ բան կա բայց բոլորովին այլ է եթե մարդ խորապես հավատքով եւ իր այսինքն գիտակցված սկզբունքներով է այսպես վարվում հա կոնկրետ օրինակ ձեր վերաձ օրինակա որ լրելը կամ չգիտեմ ճոքե-ճոք կամ որոշակի ձևով հակնվելը կամ ներս մտնելու սրփավայր ինչ որ վարկ ցուսաբերը դրանք ծիսական վարկ կամ տիսական մտածելակերպ է, որը որ կապված է արդեն ոչ թե զուտ հավատալիքների, այլ որոշակի աշխարհհայացքի հետ, որի մեջ կան քրոնիկական պատկերացումներ։ Դրա համար պետքա շատ դժվ լինել է այդ բարերի հետ սա քննtildeը։ Նայք վանքերում լրության ուխտը ըղել, ըհը, վանքերում წեսերի ժամանակ հատուկ խոնարումների կարգ է ըղել մի քիվեստ այցան ժողովրդական այդ համապատասխան წեսերը դրան կանական կենցաղի կգտնորնակումներն են չէ որ մարդ շատ ժամանակ խոսելու ստում է լրության ուխտը այս ամենի շրջանակներում տրամաբանական է չէ որ լռել կարողանալը դա փորձություն է եթե մենք ուխտագրացության ճանապարհին լռում ենք դիմանում են քորցության, այնինչ բանսարկուն բարբերաբար փորձում է խանգարել։ Դա նույնպես պետք է գնահատական, այսինքն գնահատվի, ենթադրվում է, որ աստու կողմից պետք է գնահատվի։ Ուղակի կարող է ժողովրդական ծեսեր մեզ մի քիչ միամիտ թվան, էլի, բայց իրանք ինչպես եւ նշում է, հայկը սովորաբար կամ հետադիմած կամ մի փոքր ուրիշ ձևի հասկացված, էլի նույն եկեղեցական ծեսերի նման օրինակներն են։ Դրա համար եթե մենք դրանց մեջ տեսնում ենք իսկապես եկեղեցական ծեսերի զուգահեռները, մենք դրանց չենք կարող դիտարկել որպես հավատալիքներ թե՞ կուս նույնիսկ, էլի, հա դրանք ուղակի նույն եկեղեցական հավատքի մեջ գտնվելու ցիսական առողություններն ուղակի մի քիչ որ ձեցված կամ այլակերպված է, այսպես հա։ Ես իհարկե հասկանում եմ, որ ձեր հեղինակած գրքի մասին դժվար է ձեզ ասել իր արժեքը, իր կարևորությունը եւ այլն, բայց ամեն դեպքում դուք ինքներդ չեք ստանդի մի աշխատանքի վրա ժամանակ ծախսել, ձեր էներգիան ծախսել, եթե չհասկանaik դրա կարևորությունը։ Խնդրում կարճ կծավակերպեք, որ նա ին արժեք ա, ին կարևորությունը, որ այդ գիրքը մեզ համար պիտի ունենա կամ արդեն ունի։ Եկեք ձեր այս հարցին պատասխանենք նախ, հա, որ ինչ է մեզ համար, հա։ Ինչ համար՞ տեր դերուս կամ որդու Ստեփանոս Արտամեցու ժառանգությունը եւ նրա նվիրված երկրերի ժառանգությունը լինի դա գրավոր թե բանավոր, ինքնին մի կարևոր հատված է հայ ժողովրդի թե բանի և, ժառանգության գանձը այսինքն այդ գանձը մենք ինչ որ ձևով հավաքել ենք ժամանակին մարդիկ պահպանել փրկել են մենք էլ բրտիկ-բրտիկ այսպես ասած հավաքել ենք դետալներով ու հիմա ներկայացում ենք այդ գանձը վերադարձնում ենք ողակի ժողթին սա իր բաժինն է եւ ինքը պետք է դա ունենա առաջին հերթին այնպես տերհուս կան որդու հավատացյալը հա ովքեր որ գնում են այդ եկեղեցին մումեն վառում են սրբավայրերում պահում են իրենց հիշատակը ինձ համար սա է առաջին հերթին չգիտեմ հայերկաս։ Այս գիրքը պատուհան է դեպի միջնադար։ ա, Այս գրքով մենք միավորում ենք միջնադարը այս աշխարի հետ։ ա, Սա միջգիտակարքային հետազոտությունն մի հետ է, որի միջազգային տենդենցը նմանատիպ հետազոտությունները գնալով աճում է։ Շնորհակալություն հուսամ գրախաններում մարդիկ կարողանան գտնել այն ամբողջականը կбаժանենք ցանկացողներին եւ ձեզ եւս մեկ օրինակ։ Շնորհակալություն սիրում եմ այս բաժինը։ Իմաստակից։ Շնորհակալություն, ես ամբողջական նայեմ որterից կարողանան գտնել ձեզ դիմելով։ Ձեր եւս Հնագիտության ինստիտուտը Նախ շնորհակալություն ձեզ սակայն այս աշխատանքի համար իսկապես երախտիքի երախտագիտության խոսքեր պիտի ասեմ նաև ձեզ ես իմ կանդիներին եւ ակնդիներին հիշեցնեմ որ ծաղարով այսօր Եսրուց Մելիլի Սիմոնյանի եւ Հայկակոփյանի հետ ովքեր հեղինակել են Իմի ամբերել եւ այս փոքրիկ գեղեցիկ գրքի մեջ ամփոփել են Տեր Հուսկան Որթի Սուր Ստեփանոսի վարկը նրա մասին հայտնի եւ անհայտ պատմությունները վկայությունները շնորհակալություն ձեզ շատ հուսամ առաջիկայում նման Հարգուոր ներելիկ, կունենանք ձեր նոր ուսումնասիրությունների, հետազոտությունների պատողների մասին նորից կխոսենք։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն։ Իկնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ տեսություն։